Վիլեն, չեք ուզում ներողություն խնդրեք լրագրողներից ձեր պահվածքի, այդ հայհոյախառն արտահայտությունների համար։ Լրագրողներից չեք ուզում ներողություն խնդրեք ձեր պահվածքի, հայհոյանքների համար։ Ինչի համար։ Հայհոյանքների համար, որ հնչեցրել եք։ Հարցը կձևակերպեք։ Չեք ուզում ներողություն խնդրել հայհոյանքների համար, որ հնչեցրել եք։ Ձեր հարցը ձևակերպեք։ Լավ չեք լսում։ Ոնց որ դուք ձեր հարցը լավ չեք ձևակերպում։ Չեք ուզում ներողություն խնդրեք։ Հետը ձևակերպեք ձեր Չեք ուզում ներողություն խնդրեք լրագրողներից հայհոյանքների համար։ Ես լրագրողներին հայհոյել եմ։ Այո, լրագրողներին հայհոյել եք։ Ուզում եք դնեմ մի հատ էլ ձեր բառապաշարին հետևեք։ Հենց հիմա։ Ես ուզում եք ես պահեմ։ 20 վայրկյան։ Բացվեք թեմայը։ Թեմա չի, ձեր պահվածքն է։ Ահա, հարց չկա։ Ձեր համար է թեմա։ Իմ համար։ Բա թեմա չի ձեր համար։ Չգիտեմ, ցանկացած տղայի համար այդ պահվածքը թեմա չի։ Ո՞ր պահվածքը։ Ձեր պահվածքը, հեսա կդնեմ կտեսնեք։ Մի դրեք տեսնենք, էլի։ Հենց հիմա թող ավարտի։ Լրագրողներին հայհոյում եմ ես։ Այո, լրագրողներին հայհոյում եք դուք։ Բարի, խնդիր չկա։ Մի վայրկյան։ Բայց նես պայք որ լսվի, էլի։ Հա, սպասեք։ Սպասեք, սպասեք։ Ժողովուրդ, մի հատ էս ինտերնետը նայեք, էլի։ Մի վայրկյան, հենց հիմա կդնեմ։ Գյումրու ընտրությունների կոնտեքստում ես եմ այսօր աստղ, էլի, համար 1։ Չէ, բայց Բայց ինչ կա Գյումրու ընտրությունների հետ կապված։ Լավ է, ԿՊ-ի համար լավ արդյունքներ էր։ Մի հատ լսեք։ Ո՞ր արդյունքը։ ԿՊ-ի համար ցանկացած արդյունքներ լավ։ Այո, ապա չէ, լսեք, չէ, լսեցրեք մարդկանց։ Մարդիկ պիտի գնահատական տան։ Մարդիկ լսում են, կա, դուք լսեք։ Հա, չէ։ Դուք լսեք, նո կասկած։ Չէ, չէ, դրեք այդտեղ, չեմ կասկածում։ Թող մարդիկ լսեն։ Դուք պիտի լսեք ձեր Մի դրեք ականջիս մեջ, էլի խնդրում եմ ձեզ։ Ես իրավունք չունեմ ձեր ձեռին կպնեմ հիմա։ Բայց կպնում եք։ Ես ինչ-որ նկարի նստել, ով չկա հրապարակի Էդ ես հայհոյում էի։ Բա ինչ էիք անում։ Բայց դե դու էր արանքը։ Չէ, լուրջ էլի, ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Փողոցում ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Քո հետ ամեն ինչ նորմալ է հիմա։ Ձեր հետ ամեն ինչ նորմալ է։ Իմ հետ ոչ։ Ասեմ խի։ Ինչի։ Ես ասենք դու ինչ ես խոսում հիմա իմ հետ։ Ես ձեր արարքի մասին եմ խոսում։ Ես լրագրողներին վիրավորել եմ։ Բայց վիրավորանք չի։ Ձեր շրջապատում հայհոյանք Ի՞նչն է վիրավորանք։ Իմ ընտանիքը ի՞նչ կապ ուներ հետը, որ դու իմ ընտանիքն ես խառնում այդ կոնտեքստի մեջ։ Մի վայրկյան, այդ մարդիկ էլ են, չէ՞, ընտանիքի անդամ։ Ինչ ես խոսում դու հիմա։ Այդ մարդիկ, ում դուք հայհոյել եք, ընտանիքի անդամ չեն։ Չէ, չէ, մի հատ հանգստացին մի հատ։ Մանդատը վայր եք դուք դնելու ձեր պահվածքի համար։ Դուք մանդատը վայր եք դնելու ձեր պահվածքի համար։ Ես հիմա Դե սպասեք, հենց հիմա հրաժարվեք ձեր մանդատից։ Ինչի համար։ Որովհետև բարոյական բոլոր նորմերով և որպես պատգամավոր նաև պարտավոր եք ձեր մանդատը վայր դնել։ Բարոյական տես մի վայրկյան էլի, ներողություն, բարոյականության տեսանկյունից, Անի ջան, հենց հիմա բարոյականության սահմանները դուք եք խախտում, հիմա այդ թվում նաև որպես լրագրող։ Ինչը, որ պահանջում եմ ներողություն խնդրեք իմ գործընկերներից, հայհոյելու համար, ինչի համար։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Ինչ եմ լսել ես։ Դուք լսեցիք ձեր հայհոյանքը։ Հələ մի հատ էլ դրեք։ Լավ էլի։ Փոխանակ ներողություն, այդքան Անի ջան, մի հատ հələ մի հատ մի վայրկյան, էլի խնդրում եմ, հասկացանք։ Բայց հասկանում եք, որ դուք ինձ անհարմար դրության մեջ եք դնում հիմա, այսքան կամերայի հանդեպ, թողեք, ես խոսում եմ այս մարդկանց հետ։ Պարոն Ղալումյան, ախր ձեր շրջապատն է, ինչից եք զարմանում, ինչից եք զարմանում, ձեր շրջապատն է, ՔՊ-ն է, ՔՊ-ն, սա ՔՊ-ն է։ ՔՊ-ն է, պարոն Ղալումյան, դուք գնացեք, էլի խնդրում եմ ձեզ։ Պարոն Ղալումյանին խոսացրեք հիմա։ Չէ, դուք Դուք պիտի ձեր արարքի համար ներողություն խնդրեք ու ձեր մանդատը դուք վայր եք դնելու։ Մի վայրկյան, էլի սպաս, ինչ եք անում, դուք ինչ եք սարքել այստեղ։ Դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք սարքում, քան թե այս մարդիկ են անում։ Իրանց խաղն եք խաղում հենց հիմա։ Բոլորդ։ Անի ջան, մի հատ էլ ասա։ Ես Մի հատ էլ եմ ասում, նախ ներողություն խնդրեք, պարտավոր եք որպես պատգամավոր առաջին հերթին ներողություն խնդրել, որպես տղա պարտավոր եք ներողություն խնդրել եւ մանդատն էլ վայր պիտի դնեք։ Մանդատն էլ վայր պիտի դնեք։ Պետք է կողմնորոշվես։ Ասեցի, այդ երեքը միասին պիտի անեք։ Այդ սաղ միանգամից իրար հետ։ Հա, սաղ միանգամից իրար հետ։ Այդ հայոյելը գիտեք, դրա հետևանքները չգիտեք։ 26-ին իշխանությունը փոխվել է, էլ խեմ ես մանդատս վայր դնում։ 26-ին իշխանությունը դրա համար եք խմած։ Խմած ինչ կապ ունի։ 26-ին իշխանությունը փոխվելու է, դրա համար եք խմած։ Ինչ ես խոսում իմ հետ հիմա։ Դուք դուք ասեցիք, հարցնում եմ։ Այդքանը։ Ինչի համար ես դու այդքան բանը անում։ Ուզում եմ հասկանամ տրամաբանությունը քո արածի, էլի։ Ուզում եմ հասկանամ տրամաբանությունը, էդա ճշմարտությունը քո արածի կոնտեքստում, որպես տղա։ Դրանից եք տխուր, դրանից եք տխուր։ Մի րոպե, դուք պատգամավորին հարվածում եք, անձեռնմխելություն ունի։ Լավ, խուլիգանություն ես անում, արդեն լուրջ եմ ասում։ Մի արա, մի արա, մի արա։ Հա, ինձ բռնել են, ոչինչ, հարց չկա։ Մենք վաղը շարունակ։ Մի արա, Անի, լուրջ եմ ասում, մի արա։ Կարելի է հայոյել։ Պարոն Ղալումյան, թողեք խոսենք, չհասկացա։ Երբ որ հայոյում էին, երբ որ հայոյում էին լրագրողներին, որևէ մեկը դուրս է գալիս, ասում եք տգեղա։ Անի, տգեղա, պրոստը տգեղա, քո արածը, պրոստը տգեղա։ Պրոստը տգեղա քո արածը։ Ինչն է իմ արածը։ Պրոստը տգեղա։ Տգեղ չի, իմ արածը տգեղա։ Պրոստը տգեղա։ Այդքան Գնահատականները կլսես։ Վաղը կլինի Անի, ի տարբերություն ուրիշների։ Ուժ գտեք ձեր մեջ, ներողություն խնդրեք ձեր արարքի համար։ Որ արարքի համար։ Դուք պատկերացնում եք, ասում եք 26-ին չեք լինի իշխանության, բա 26-ին չեք լինի իշխանության, փողոց դուրս Անի, դու խառն ես լրիվ։ Ձեր արարքի համար ձեր հետ ինչ կանեն, է։ Վաղը, վաղը։ Վաղը, Անի ջան, վաղը, վաղը։ Ինքը ազգային ժողովում է, միշտ կարակ իրան մոտ։ Հեռու ինձանից, ինձանից հեռու, հեռու ինձանից ասեցի։ Մետրերով հեռու ինձանից։ Մի արա։ Պես արի, խնդրում եմ, խնդրում եմ։ Հիմա դու ավելի, հիմա դու ավելի վատ բան ես։ Հիմա դու ավելի, հիմա դու ավելի, հիմա դες կթողես։ Խնդրում եմ քեզ։ Բայց որ կողեդ նայ, կնայես կտնես որ Ինձ խնդրում եմ, արի։ Որ կողերդ կնայես կտնես որ դու հիմա ավելի վատ բան ես անում, քան թե ես կարայի անեի։ Ասենք ինչ եք ուզում, այ մարդու հետ խոսում եմ։ Անի, խնդրում եմ, էլի վաղը կշարունակես։ Բարև ձեզ, մի բան ասեմ էլի ձեզ։ Գիտեք, ձեր գործընկերը շատ վատ արարք է կատարել, բայց ես արդեն իր անվտանգության համար էլ եմ մտածում։ Այ մարդ, մի հատ թողեք հանգիստ ինձ, մի վայրկյան ընկեր արա։ Դուք ինձ հիմա ավելի անհարմար վիճակ։ Որ ինձ ասեք, ես որ կողմ գնամ։ Անի, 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 մի րոպե, հələ մի րոպե, Ոչ մեկը բանն է։ Անի, մի վայրկյան խնդրում եմ, էլի։ Ընկեր, կլինի գնանք սաղստուց հիմա։ Թող ես մարդը լրագրող իր հարցեր է տալի, վատ եմ պատասխանում, ճիշտ եմ պատասխանում, ինչ կապ ունի, խմած եմ, խմած չեմ։ Այ քեզ բան։ Մի հատ հանգստացի, դու էլ գնա այն քո գործիդ կապից դուց։ Նախ ինչի՞ ես Որ վիճակում։ Հա, էդ եմ անում իրականում, ես եմ ռեգուլյուրովկա անում։ Էլի եմ կրկնում, ներողություն չեք խնդրում։ Եկեք փողոցից դուրս բան։ Հա, էդ եմ, լրիվ էդ եմ անում։ Վիլեն, ներողություն չեք խնդրում։ Ումից։ Լրագրողներից ում հայոյել եք, հանրությունից ով այդ հայոյանքները լսել է, քիչ առաջ ստիպված եղանք դնենք, որ դուք էլ լսեք։ Մի հատ էլ Մեկ անգամ մենք լսենք։ Կլինի գնաք դուք սաղդ այն կողմի վրա։ Կլինի դուք գնաք սաղդ այն կողմի վրա։ Մի հատ։ Ընդհանրապես բոլորով։ Ես կորոշեմ ինչ եմ խոսում, ինչ չեմ խոսում։ Հիմա Անի ջան։ նախ ինչու այդքան ուժ ձեր մեջ չեք գտնում, որ ներողություն խնդրեք։ Մանդատը վայր կդնեք այս ամեն ինչ հետո։ Դու ուզում ես հենց հիմա տամ ձեռդ գնաս։ Մանդատը ինձ պետք չի, Հա, բայց մանդատը դուք պիտի Ինչ ես վայր ուզում դնեք։ հիմա։ Մանդատը պիտի Անկապ բաներ ես անում, հասկանում ես։ Անկապ բանը ո՞րն է։ Անկապ բաներ ես Անկապ անում։ բանը Անի, ո՞րն է։ լուրջ անկապ բաներ ես անում։ Իմ գործընկերների մասին եմ հարցնում, անկապ բան է։ Անլուրջ բաներ ես անում, անիմաստ բաներ ես անում։ Լուրջ, ասենք, քեֆը լավ մարդուն հիմա բռնել ես, քո մոմենտով տես թեմա ես եփում, յանի վրոդի ինչ էլի։ Վրոդի ինչ էլի։ Ինչ ես դու լավանում է ու սկսում եք հայոյել, ուրեմն ոնց հայոյե, սուտ ես ասում հիմա, կներես։ Վաղը կնայենք տեսանյութը, պարոն Գաբրիելյան, եկեք վաղը տեսանյութը նայենք։ Պարոն Հակոբյան, կլինի գնանք այն կողմի վրա։ Ես իմ Իրար հետ տեսանյութը ես նայենք, ես եմ պրոբլեմի մեջ Չէ, չեմ չէ։ գնելու ձեր տրամաբանության։ Տեսանյութը նայենք։ Ես իմ պրոբլեմի տերն եմ։ Դու գնացեք սաղդ այն կողմի վրա, թող ես այդ մարդկանց հետ շփեմ, էլի։ Սխալ, ճիշտ, ես կշփվում եմ։ Դուք խի խառնում, հասկանում եք, դուք ավելի շատ ինձ վատություն եք անում։ Յանի ինչ։ Յանի ինչ, էլի, դուք ինչ եք անում, դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք անում հիմա իմ համար։ Հիմա Անին, հա։ Անին, մեր ընկերին, հա, սա գիտեն ոնց է, ինչ բան, դուք կողից գալի, յանի ինձ փրկում եք Անի ձեռից։ Ինչի համար։ Անի ձեր ընկերը երբեք չի եղել, չի էլ լինելու։ Անի չի կարող ձեր նման մարդկանց ընկերը լինել։ Հա? Ես չեմ կարող։ Այսինքն, Ես չեմ կարող։ այսինքն, Ես չեմ կարող հայրենիք հանձնածների ընկեր լինել։ Ես չեմ կարող Այսինքն, հայհոյողների այսինքն, Այսինքն, հենց այսինքն, ինչ լսեցիք։ ինչ? Ինչ լսեցիք։ Հələ մի հատ է կրկնի այդ ասածդ։ Ոնց վիլեն։ լսեցիք։ Վիլեն չի, պարոն Գաբրելյանը քո համար։ Ինչ, ինչ։ Չէ, իմ համար արդեն վիլեն է։ Ոնց արդեն վիլեն է։ Բա միջև էդ ինչ էր։ Միջև էդ գուցե որպես պատգամավոր պարոն Գաբրելյան։ Անի ջան, բան չկա քո հետ խոսալու, ամենայն անկեղծությամբ, լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում։ Նայ, քո համար այսքան ժամանակ դիմացա ձեն չարենցի, քեզ գնահատականը, ասես ուշադիր նկարի, քեզ գնահատականը տալու է այնուամենայնիվ, հանրությունն է տալու, ինձ ու քեզ, ինձ ու քեզ հանրությունն է տալու։ Դու չես դատավճիռ կազմողը, քեզ չէ։ Մեզ, ինձ ու քեզ։ Դուք նեղվում եք Դե քեզից ու դուք Ինչի՞։ նեղվում եք մի վայրկյան, դուք նեղվում եք քեզից ու ձեզից, բայց չեք նեղվում ձեր հայհոյանքից, այդ նորմալ է։ Որ հայհոյանքից։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Բա որ ես լրագրողին հայհոյել եմ, դու խես կան ես 2 ժամ աստեղ խոսում։ Դուք դրա համար պիտի պատասխան տաք, որովհետև Դու կայնել ես պատասխան ես պահանջում ինձանից, նրանից ինչ որ ես չեմ արել։ Մե հրաշալի անձնավորություն ես դու, լուրջ եմ ասում։ Մի իսկականից արա, մի արեք այդ բաները, լուրջ եմ ասում, հերիք է։ Պարոն Գաբրելյան, ձեզ 7-ի գիտի, ում հետ ոնց ինչ։ Ընկեր, հասկացան, մի վայրկյան, խնդրում եմ, ինձ մի սովորացրեք, ինձ մի սովորացրեք ձևերը լրագրողների հետ շփվելու։ Ես լրագրողների հետ շփվելու ձևը շատ լավ գիտեմ։ Շատ լավ գիտեմ լրագրողների հետ շփվելու ձևը։ Այս ընտրություններն է պրծել է, հասկացանք, որ հիմա սենսացիա ենք բռնել, սենսացիան աշխատացնում ենք, էլ ինչ վատ է։ Չորնի պիար, тоже պիար։ Փաշինյանն էլ է տենց մտածում։ Չորնի պիար, тоже պիար։ Ով։ Անի, խնդրում եմ, էլի։ Արդեն արեցիր ինչ ուզում ես։ Հիմա կլինի վերջ։ Դու ստացար քո ուզածը։ Ես Վերջ, որևէ շոու։ բան չէի ուզում։ Շոու էր, պետք ստացանք, վերջ։ Եկեք վերջ։ Էլի տեղով։ Շոու եք, տեղով շոու եք։ Անի, մի արա, խնդրում եմ, Անի, Անի, խնդրում եմ, մի արա, Անի, մի արա, խնդրում եմ, էլի, իշքան արեցինք հերիք է այսօր, էլի, խնդրում եմ քեզ, անգերական պրոստ, իշքան արեցինք հերիք է, ես քեզ պաստվեցի, դու ինձ պաստվեցիր, բայց մի երկարացրա էլ, պրծանք, Իշքան արեցին հերիք է։ Բայց հետաքրքիր պաս տվեցիք, որ 26 թվականին չեք անցնելու։ Պաս եմ տալու քեզ միշտ։ Շատ հետաքրքիր պաս էր, շատ հետաքրքիր պաս էր, որ 26 թվականին, որ 26-ին չեք անցնելու, շատ հետաքրքիր պաս էր։ Ինձ ճանաչում ես, չէ՞։ Խնդրում եմ քեզ, հերիք է, էլի։ Պրծանք, վсё։